Բարև ձեզ, մեդիա կենտրոնում այսօր հրավիրված ասուլիսի թեման է հասարակական և պետական հատվածները հանուն Հայաստանի քաղաքացիական հասարակության, որ նախաձեռնել է քաղաքացիական հասարակությունը «Մենք ենք» խումբը մեդիա կենտրոնի աջակցությամբ. Ասեմ, որ 2009 թվականից սեպտեմբերի 19-ը Հայաստանում նշվում է քաղաքացիական հասարակության օր։ Նշեմ նաև մի փոքր պատմական շատ քիչ, որ Հայաստանի անկախության տարիներին պաշտոնապես գրանցվել են բազմաթիվ հասարակական կազմակերպություններ, եղել են տարիներ, որ այդ հասարակական գրանցված հասարակական կազմակերպությունների թիվը անցել է 5000-ը։ Այս պահին, այսինքն 2014 թվականի հուլիսի 1-ի դրությամբ գրանցված արդարադատության նախարարության տվյալներով գրանցված հասարակական կազմակերպությունների թիվը 3,985 է։ Արդյոք կարողանում են այդ հասարակական կազմակերպությունները լիարժեք ձևավորել քաղաքացիական հասարակությունը, արդյոք հնարավոր կարողանում են համագործակցությունը կայանում է պետական և հասարակական հատվածների միջև։ Այդ հարցերի և այլ հարցերի մասին կխոսեն այսօրվա մեր հյուրերը, Արմեն Ղալումյանը քաղաքացիական զարգացման և համագործակցության հիմնադրամն են ներկայացնում, Մարգարիտա Հակոբյանը Oxfam Հայաստան կազմակերպությունը, Նորար Բալայանը արդարադատության նախարարության իրավական ապահովման վարչության պետն է, Էլինար Վարդանյանը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր, և Արմեն Ալավերդյանը Ունիսոն հասարակական կազմակերպությունից, Արմեն Հարությունյանը Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության փոխնախարար։ Խնդրեմ նախ ներկայացրեք այսօրվա հասարակական քաղաքացիական հասարակության վիճակը Հայաստանում, պարոն Ղալումյան, գուցե դուք ներկայացնեք։ Ուրախ եմ ձեզ բոլորիդ ողջունել մեդիա կենտրոնի հյուրընկալ պատերի ներսում։ Ես կուզենայի մի փոքր պատմական ակնարկով հանդես գալ, ինչպես արդեն Տիկին Քալանթարյանը նշեց, այսօր մենք հավաքվել ենք, որպեսզի հերթական անգամ 6-րդ տարին անընդմեջ նշենք Հայաստանում քաղաքացիական հասարակության օրը, որը 2009 թվականի սեպտեմբերի 19-ին հիմք դրվեց, և դա քաղաքացիական զարգացման և համագործակցության հիմնադրամի մի նախաձեռնություն էր, որին շատ արագ միացան մի շարք հետաքրքրված տեղական և միջազգային կազմակերպություններ, և այս օրը մշտապես ուղղորդվում է տարատեսակ միջոցառումներով։ Այսօր իսկ մենք մամուլի ասուլիսից հետո, անմիջապես հետո ունենալու ենք երթ, ֆլեշմոբ և այլ միջոցառումներ, և ձեզ բոլորից սիրով հրավիրում եմ միանալ այդ միջոցառումներին։ Ինչն է այս քաղաքացիական հասարակության օրվա խորհուրդը։ Նախ և առաջ մենք շատ կարևորում ենք լայն հասարակության շրջանում քաղաքացիական հասարակության դերի մասին տեղեկատվության տարածումը, և այս տոնը միտված է դրան, յուրաքանչյուր տարի ընտրվել էր որոշակի յուրօրինակ խորագիր, որի տակ մենք անց ենք ասնում քաղաքացիական հասարակության օրվա տոնակատարությունները, դա նվիրված էր կամավորության, երիտասարդության կամ պատանեկության դերին քաղաքացիական հասարակության մեջ, քաղաքացիական հասարակության նշանակությանը Հայաստանի անկախացման գործընթացում։ Անցյալ տարի մենք ունեցանք նմանատիպ մի կլոր սեղան քննարկում բիզնես հատվածի հետ, և ուզում էինք հասկանալ, թե ինչպիսին է մասնավոր հատվածի ընկերությունների դերը քաղաքացիական հասարակության զարգացման մեջ։ Այս տարի ոչ պակաս, եթե անգամ ավելի կարևոր համագործակցության մասին է քաղաքացիական հասարակության օրվա խորագիրը, այսինքն հասարակական կազմակերպությունների և պետական մարմինների միջև ձևավորված համագործակցության
համագործակցության մասին ենք մենք խոսելու։ Կրկին, ինչպես Տիկին Քալանթարյանը նշեց, ըստ արդարադատության նախարարության տվյալների, Հայաստանում բավականին մեծ քանակությամբ հասարակական կազմակերպություններ են գրանցված, սակայն փորձագետների կարծիքով դրանց բավականին քիչ տոկոսն է ակտիվորեն գործունեություն ծավալում։ Իմ սեփական գնահատականը քաղաքացիական հասարակության այն է, որ ակտիվությունը գնալով աճում է, դրական տենդենսները գնալով նկատվում են, և այստեղ պետք է իմ խորին շնորհակալությունը նախև առաջ հայտնեմ այս սեղանի շուրջ նստած պետական հատվածը ներկայացնող մեր կոլեգաներին, որովհետև իրենց հետ համագործակցությունը տարեց տարի էլ ավելի ակտիվանում է, նպաստավոր է դառնում, և մենք հույս ունենք, որ արդյունքում մենք ունենանք ձևավորված և զարգացած համագործակցություն հասարակական հատվածի և պետական մարմինների միջև։ Այս պահին այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Թերևս Տիկին Վարդանյան, ձեզ ուղղեմ հարցը, դուք ինչպես կգնահատեք այդ համագործակցությունը, այսօր բացի հասարակական կազմակերպություններից բավականին ակտիվ են նաև քաղաքացիական նախաձեռնությունները, որոնք տարբեր առիթներով ձևավորվում են, տարբեր խնդիրներ ու հարցեր են բարձրացնում, երբեմն այդ հարցերի հաշվի են նստում նաև պետական հատվածը ուշադրություն են դարձնում։ Դուք ինչպես կգնահատեք, հաջորդ հարցը ես հետո կտամ, խնդրեմ, այդ միացրեք, խնդրեմ։ Շնորհակալ եմ հարցի համար, նախ ողջունում եմ այս նախաձեռնությունը, որովհետև յուրաքանչյուր անգամ խոսելով քաղաքացիական հասարակության մասին, մենք կարողանում ենք եւս մեկ անգամ ուշադրություն գրավել քաղաքացիական հասարակության կայացման խնդրի վրա։ Ես կարծեմ, բազմիցս ասել եմ զրույցների ընթացքում, որ ինձ շատ ծանոթ են հասարակական կազմակերպությունների ինչպես գործունեությունը, այնպես էլ խնդիրները, որովհետև ես ինքս երկար ժամանակ ղեկավարել եմ հասարակական կազմակերպություն, և իմ գնահատմամբ բավականին ակտիվ գործունեություն ենք ծավալել, և հասարակական կազմակերպությունների հետ համագործակցության այդ արմատները արդեն իսկ դրվել են այդ տարիների ընթացքում։ Հետագայում պարլամենտական գործունեության ընթացքում, իհարկե, ես չէի կարող չկարևորել հասարակական կազմակերպությունների հետ համագործակցությունը, և իհարկե ես կուզենամ համագործակցության վերաբերյալ հարցուղվի նաև հասարակական կազմակերպություններին լսելու նրանց գնահատականը։ Ես պետք է նշեմ, որ մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի հանձնաժողովը բաց է հասարակական կազմակերպությունների համար, որովհետև դա նպաստում է մեր օրենսդիր գործունեությանը, դա նպաստում է մեր հանձնաժողովում տարբեր օրենքների նախագծերի վերաբերյալ որոշումների կայացմանը։ Իսկ գնահատականը այսպիսին է, մենք տարեց տարի տեսնում ենք հասարակական կազմակերպությունների աճ, զարգացում, թվային զարգացում, աճի մասին չի խոսքը, այլ ակտիվության, գործունեության, որակական աճի մասին է խոսքը ու նաև արդյունավետության, որովհետև մենք տարեց տարի կարողանում ենք ստանալ այդ արդյունավետության պտուղները։ Շնորհակալություն, Տիկին Հակոբյան, խնդրեմ, դուք որքանով է ձեր կազմակերպությունը, համագործակցությունը որքանով է ակտիվ, արդյունավետ, և դուք աճ տեսնում եք այդ առումով։ Շնորհակալություն, ես նույնպես ողջունում եմ այստեղ քաղաքացիական հասարակության օրվա կապակցությամբ բոլոր մասնակիցների և միջոցառումը, նշեմ, որ Օքսվա միջազգային բրիտանական կազմակերպությունը շուրջ 20 տարի աշխատում է Հայաստանում, և հիմնական առանցքային կարևոր գործունեություններից մեկը, որ իրականացում է, դա նպաստել քաղաքացիական հասարակության ձևավորմանը, և պատահական չէ, որ կազմակերպությունը աշխատում և համագործակցում է շատ հասարակական կազմակերպությունների հետ, տեղական կազմակերպությունների, և նպաստում է նաև կազմակերպությունների կայացմանը։ Ես կարող եմ նույնիսկ ասել, որ շատ կազմակերպություններ, հասարակական կազմակերպություններ ստեղծվել են և այժմ բավականին հաջող գործունեություն են ծավալում Հայաստանում զուտ կազմակերպության շնորհիվ։ Այսինքն, մեր առաքելությունը իսկապես ուղղված է նպաստելու ակտիվ քաղաքացիական հասարակության կայացմանը։ Ես կարծում եմ, որ այո, այստեղ նշվեց իմ գործընկերների կողմից, որ բովանդակալից մասնակցությունը և պետական կառույցների հետ համագործակցությունը, դա է արդյունավետության գրավականը, որովհետև
Կան, դուք նշեցիք արդեն, որ 3000-ից ավել հասարակական կազմակերպություններ Հայաստանում, բայց որքանով են իրենք որակյալ և բովանդակալից մասնակցություն ունենում։ Սա վերաբերվում է հատկապես հանրային քաղաքականությունների մշակման գործընթացներին, հատկապես ազգային մակարդակում ոչ թե գործընթացներ միայն, այլ բովանդակային մասնակցություն քաղաքականությունների մշակման հենց ժամանակ, որովհետև ես կարծում եմ, որ դա է քաղաքացիական հասարակության դերը, այստեղ խոսքը չի վերաբերվում միայն հասարակական կազմակերպություններին, որտեղ քաղաքացիական հասարակությունը իր մեջ ներառում է ոչ միայն հասարակական կառույցներին, նաև մասնավոր հատվածին, նաև ակադեմիկներին, նաև այն բոլոր անհատներին, այն կազմակերպություններին, նրանց, ովքեր ազգային ժողովին, որոնք կարևոր դերակատարներ են և արդյունավետությունը պայմանավորված է միայն դրանով։ Ուստի կարծում եմ, որ այո, վերջին տարիներին, հատկապես մեր 20 տարվա գործունեության ընթացքում կարել է նշել, որ մենք արդեն կարծես թե ունենք ավելի ակտիվ, ավելի հասուն, ավելի կայացած քաղաքացիական հասարակություն, չնայած ես կցանկանայի, որ այդ կազմակերպությունների թիվը իսկապես ավելանա։ Այդ 3000-ի մեջ երևի կարելի է մատնանշել միայն մի քանիսին, որոնք իսկապես բացի ծառայություններ մատուցելուց, որոնք կարծում եմ մեր հանրության համար միգուցե և անհրաժեշտ են, բացի ծառայություններ մատուցելուց պիտի կարողանան ներքևում իրենց շահառուների, այնտեղ բացասած խնդիրները հասցնել ազգային մակարդակ և ներազդել հանրային քաղաքականությունների վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այդուամենայնիվ, եթե համեմատելու լինենք, թեկուզ ավելի քան 3000 հասարակական կազմակերպությունից ոչ բոլորն են ակտիվ, բայց քաղաքացիական հասարակությունը ավելի հզոր է, թվով ավելի շատ է, եթե վերցնենք կուսակցությունները, եթե վերցնենք մյուս միությունները, քան պետական հատվածն է, որքանով է այդ մասնավոր հատվածը ավելի մեծ ազդեցություն ունենում։ Գուցե այդ հարցի պատասխանը, պարոն Բալայան, ձեզ խնդրեմ, մանավանդ վերջին շրջանում գիտեմ, որ բազմաթիվ օրենսդրական նախաձեռնություններ, օրենքների նախագծեր քննարկվում են հասարակական սեկտորի հետ, որքանով է ազդեցիկ լինում հասարակական սեկտորի խոսքը, որոշիչ լինում պետական սեկտորի համար։ Շնորհակալություն, Տիկին Քալանթարյան, ողջունում եմ բոլոր ներկաներին, շնորհավորում եմ քաղաքացիական հասարակության օրվա կապակցությամբ։ Նախ արդարադատության նախարարություն քաղաքացիական հասարակություն համագործակցության համատեքստին անդրադառնամ։ Ըստ էության կարելի է նշել 3 հիմնական մակարդակներ։ Առաջինը, դա նախարարին կից գործում է հանրային խորհուրդ, որտեղ ընդգրկված են քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, մասնարարպես այնտեղ քննարկվում է ցանկացած իրավական փաստաթուղթ, դերևս նախագծային փուլում հաշվի ենք առնում բոլոր հասարակական կազմակերպությունների առաջարկությունները, դիտողությունները և դրանց հիման վրա վերանայվում են իրավական ակտերը։ Երկրորդը, մենք իրակատարողական ծառայությունում ունենք առանձին դիտորդական խումբ, որը կրկին ձևավորվում է քաղաքացիական հասարակության սեկտորը ներկայացուցիչներից, իրենք այցելություններ են կատարում քրեակատարողական հիմնարկներ, ծանոթանում են դատապարտյալների խնդիրներին, պատժի կրման պայմաններին և յուրաքանչյուր տարի հաշվետվություն են ներկայացնում տարեկան, վերջերս են ներկայացրել տարեկան հաշվետվությունը, որոնք բավականաչափ սուր հարցեր են բարձրացվել, այդ հարցերին վերաբերյալ քննարկումներ ենք իրականացրել հենց դիտորդական խմբի հետ և որոշել ենք դրա հիման վրա որոշակի օրենսդրական փոփոխություններ նախաձեռնել իրավական ակտերում։ Երրորդը, անդրադառնանք այն մեր հիմնական ձեռբերումներից մեկին, հասարակության կազմակերպությունների ներկայացուցիչների հետ արդարադատության նախարարությունը մշակել է քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ինստիտուցիոնալ զարգացման նոր հայեցակարգ, որովհետև նորարություններ կան, ինչպես հասարակական կազմակերպությունների տեսակների հետ կապված, այնպես էլ հիմնադրամների հետ, որը վերջնական տեսքով ներկայացվել է արդեն կառավարության աշխատակազմ, հուսով ենք կառավարության կողմից ընդունվելուց հետո կատարվեն համապատասխան իրավական ակտերում փոփոխություններ և կընդունվեն նոր իրավական ակտեր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կան հարցեր։ Լրագրողներ, հարգելի լրագրողներ, մեկ հարց երևի թե էլի ուղված պետական հատվածին,
գրեթե բոլոր նախարարություններում գործում են նախարարությանից հասարակական կազմակերպությունների խորհուրդներ կամ կոլեգիաներ։ Որքանով է արդյունավետ այդ կոլեգիանը, թե դա շատերի կարծիքով, այսպես ասեմ, ձևական բնույթ է կրում, ընդհանրապես գրանցված են, երբեմն հրավիրում են քննարկումներ, բայց այդքան էլ արդյունավետ չէ։ Քանի որ պարոն Բալայանը արդարադատության նախարարության կողմից խոսեց, ես կուզեի, որ այդ հարցին պատասխաներ գյուղ նախարարության ներկայացուցիչը, փոխնախարարը, խնդրեմ պարոն Հարությունյան։ Բարև ձեզ, թույլ տվեք եւս ողջունեմ բոլոր մասնակիցներին։ Գյուղատնտեսության նախարարությունը բավականին սերտ համագործակցում է հասարակական կազմակերպությունների և քաղաքացիական հասարակության հետ։ Այն ձևաչափերը և այն հարթակները, որոնք ստեղծվում են գյուղատնտեսության նախարարությունում և վստահ են պետական կառավարման այլ մասնակիցներում, ծառայում են իրենց նպատակին, որտեղ նրանց մասնակցությունը ոչ միայն կրում է մասնակցային բնույթ, այլ կրում է պետական կառավարման ոլորտում որոշումների կայացման մեջ իրենց խոսքը ասելու հնարավորություն։ Մենք այդպիսի շատ ձևաչափեր ունենք և նախարարի կողմից ստեղծված են տարբեր տեսակի հարթակներ, տարբեր հարցեր քննարկելու համար։ Նրանք հայեցակարգային հարթակներ են, որտեղ քննարկում են պետական ռազմավարության հայեցակարգային հարցեր, նրանք տարբեր տեսակի օրենսդրական նախաձեռնությունների քննարկումներն են, ինչպես վերջերս եղավ կոոպերատիվների մասին օրենքի քննարկումը, անտառների մասին օրենքի քննարկումը, և հետագայում նաև նախատեսում են այլ իրավական ակտերի քննարկում, նույնը իրականացվել է նաև սննդամթերքի անվտանգության իրավական դաշտը քննարկելու։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե կան կառուցողական առաջարկներ, նրանք միանշանակ ընդունվում են իգիտություն կառավարության կողմից, գյուղատնտեսության նախարարության կողմից, և համապատասխան փոփոխություններ մտցվում են և հայեցակարգային հարցերի և ռազմավարությունների և ընդհանրապես քաղաքականության մշակման առումով։ Ես մեկ օրինակ բերեմ, որ մայիսին գյուղատնտեսության նախարարի նախաձեռնությամբ Մարիոտ Արմենիա հյուրանոցում Եվրամիության միջազգային կառույցների և հասարակական կազմակերպությունների մասնակցությամբ մենք իրականացրել ենք քաղաքականության, ագրարային քաղաքականության լսումներ, լսումների ընթացքում մասնակցել են ավելի քան 30 քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, մենք լսել ենք բոլորի առաջարկությունները, և նաև մեր կողմից առաջարկություն է եղել, որ քաղաքացիական հասարակությունը ոչ միայն առաջարկներով հանդես գալ, և մենք այդ առաջարկները մտցնենք ռազմավարության մեջ, այլև նաև մենք ներգրավենք քաղաքացիական հասարակությունը տարբեր տեսակի ծրագրեր մեր քաղաքականության և ռազմավարության իրականացման շրջանակներում, իրականացման մեջ։ Մեկ օրինակ, որ մենք նախատեսում ենք Եվրամիության բյուջետային աջակցությամբ և տեխնիկական աջակցության նոր ծրագիր, նոր ծրագրի մեջ գյուղատնտեսության նախարարի և նախարարության կողմից առաջարկ է եղել, որպիսի մի քանի բաղադրիչներ, որտեղ առավել ակտիվ և մասնագիտական գործունեություն է ծավալում հասարակական քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, անմիջապես ներգրաված լինեն այդ ծրագրերի իրականացման մեջ։ Ես մի քանի օրինակներ ուղակի բերեմ, օրինակ կա iCare հիմնադրամում, այդ մենք համագործակցում ենք հետազոտությունների, գյուղատնտեսական կրթության ուղղությամբ, կա CART հիմնադրամում, այդ մենք համագործակցում ենք տարբեր ոլորտներում նոր տեխնոլոգիաների ներգրավման ուղղությամբ, և կան կառույցներում, այդ մենք ուղակի համագործակցում ենք նաև առավել արդյունավետ ռազմավարություն մշակելու գործում։ Ըստ էության ամփոփելով ես կարող եմ ասել, շատ բարձր եմ գնահատում քաղաքացիական հասարակության հետ համագործակցությունը, բայց պետք է նշեմ, որ դեռ այդ համագործակցությունը զարգացնելու ուղղությամբ շատ աշխատանքներ պետք է միասին տանենք։ Շնորհակալություն, պարոն Ալավերդյան, հետաքրքիր է, ձեր կազմակերպությունը համոզված է, որ բազմաթիվ առաջարկներ ներկայացրել է պետական հատվածին, որքանով է բավարարում է այդ առաջարկությունների ընդունումը, դրանց կատարումը, իրականացումը և կյանքի կոչումը։ Շնորհակալություն, իրոք շատ ողջունելի է, որ քաղաքացիական հասարակության օրը նշվում է այդքան մեծ բարձր մակարդակով մեր երկրում, մեր իմ ոլորտից խոսելով, ասեմ, որ հաշմանդամների միջազգային օրը դեկտեմբերի 3-ը ևս շատ մեծ շուկով նշվում է Հայաստանում, բայց մենք միշտ փորձում ենք, որ այդ դա չլինի միայն մի օր, այլ լինի մի ամբողջ տարի, այն օրերը, երբ հնարավոր լինի բարձրաձայնել և լուծումներ գտնել հաշմանդամություն ունեցող անձանց հուզող խնդիրներին և իրավունքները լիակատար պաշտպանել։
մենք միշտ ցգտում ենք, որ ունիսոնը լինի իմ գոնե իմ պատկերացմամբ դասական, այսպես ասած, հասարակական կազմակերպություն։ Դա կարծում եմ, դա պետք է լինի անկախ, անկողմնակալ, թափանցիկ կառույց, միևնույն ժամանակ իհարկե, որը որ պատրաստ է եւ բաց է համագործակցության եւ այլ ՀԿ-ների եւ առաջնային հերթին պետական սեկտորի հանդեպ։ Մենք իրոք, ինչպես դուք նշեցիք, բազմաթիվ առաջարկներով դիմել ենք, այլ ասել, բոլոր համապատասխան կառույցներին եւ արձագանքը տարբեր է։ Նշեմ, որ օրինակ ազգային ժողովի հետ բավականին արդյունավետ այդ կապը կարծես թե փոխադարձ է եւ լսելի է մեր ձայնը, աշխատանքի սոցիալական նախարարության եւս, երբ որ մենք մասնակցում ենք նաեւ օրենքների, մայր օրենքների մշակմանը, որոնք մեր ոլորտին են վերաբերում, եւ ասեմ, որ բավականին մեծ պայքարի շնորհիվ, որը մենք ենք նախաձեռնել, հաջողվեց օրինակ հաշմանդամների համար քվոտաների ներմուծումը, որը արդեն իսկ օրենք է, դա զբաղացության մասին օրենքով սահմանված է, որին կար զարմանալիորեն մեծ հակազդեցություն որոշ այլ պետական կառույցների կողմից։ Քաղաքապետարանի հետ Երևանի բավականին արդյունավետ համագործակցությունը, հատկապես վերջի երկու տարիների ընթացքում, դուք բոլորդ երևի ականատեսեք, որ մեր քաղաքի ոչ միայն արդեն կենտրոնը, այլ նաև տարբեր վարչական շրջանները դառնում են ավելի մաչելի, գոնե փողոցները, անցումները, զբոսայգիները հաշմանդամություն ունեցող անձանց և հատկապես սալակ օգտագործող անձանց համար, և նշեմ, որ դա իհարկե ամբողջ հասարակությանը շատ հարմար է, ոչ միայն սալակավոր հաշմանդամներին։ Արտակարգի աջակցների նախարարությունն էլ բավական հաջող մենք համագործակցությունը, այնտեղ բոլորը մի քանի տասնյակ հաշմանդամներ հաջողությամբ աշխատում են, ոչ միայն Երևանում, այլ նաև արդեն մարզերում կա։ Դա ոչ միշտ իհարկե այդքան արդյունավետ համագործակցությունը, այսօր քանի որ տոնոր է, չեմ ուզում բացասական օրինակների մասին խոսեմ, բայց կա նաև, զգացում է նաև երբեմն ձևական բնույթ այդ համագործակցություն։ Ուղղակի ոչ բոլորը կողմ են, բոլորը համամիտ են, բայց այդ նույն օրինակ մաչելիության խնդրի լուծումը այլ մակարդակներում, ես բացի Երևանի քաղաքապետարանից և ցավով պետք է նշեմ, որ շատ դանդաղ է լուծում կամ ընդհանրապես չի լուծում, կամ լուծում է այնպիսի ձևով որոշակի մարզերում, որ այդ թեքարտակներից օգտվելը ուղղակի մարդում կարող է լավագույն դեպքում կրկնակի հաշմանդամ դարձնել։ Երևի այդքան նկարտես։ Շնորհակալություն, իհարկե նաև տոնորերին պետք է խոսել թեր։ Դրական բազան, որ այսօր կա, բավարար է, որպեսզի ավելի ակտիվ լինի այդ համագործակցությունը, որպեսզի քաղաքացիական հասարակությունը իսկապես լիովին կայանա, ով Տիկին Վարդայան, գուցե դուք պատասխանեք։ Շնորհակալ եմ։ Անկեղծ ասած, օրենսդրությունը ինքը դինամիկ պետք է լինի, և բնականաբար յուրաքանչյուր իրավարաբերության փոփոխության հետ բնականաբար պետք է դինամիկ զարգացում ապրի, և այս առումով խիստ կարևոր է հասարակական կազմակերպությունների հայեցակարգի մշակումը և դրան համապատասխան օրենսդրական փոփոխությունները և ինչու չէ նոր մայր օրենքի ընդունումը, որը էլ ավելի կնպաստի ոչ միայն քաղաքացիական հասարակության ինստիտուտների կայացմանը և հատկապես հասարակական կազմակերպությունների զարգացմանը, որովհետև իմ կարծիքով կայացման փուլում գտնվող կառույցները արդեն զարգացման խնդիր ունեն, և օրենսդրական փոփոխությունները բնականաբար նպաստելու են։ Ես ուզում եմ անդրադառնալ ձեր նախորդ հարցին տարբեր պետական կառույցների շուրջ ստեղծվող կոլեգիաներ, հանձնաժողովներ և այլն ստեղծելու մասին։ Եթե իհարկե առանձնացնենք մի քանի կառույցներ, որոնք իրականում բավականին ինտենսիվ աշխատում են հասարակական կազմակերպությունների հետ, առանձին դեպքերում այդ հանձնաժողովները կամ այդ կոլեգիաները իմիտացիայի բնույթ ունեն։ Ես երբեմն
սարսափում եմ, երբ որևէ խնդիր լուծելու համար առաջարկում են ստեղծել հանձնաժողով, որովհետև երբ ստեղծվում է հանձնաժողով, հասկանում ես, որ նպատակ ունի պարզապես թաղելու այդ խնդիրը։ Հետևաբար մենք պետք է կարողանանք ճիշտ օգտագործել, այսինքն կոլեգիաներ ստեղծելով կամ տարբեր հանձնաժողովներ ստեղծելով, ոչ թե փորձենք հանրությանը ցույց տալ, որ իրականում մենք աշխատում ենք հասարակական կազմակերպությունների կամ բազմաթիվ քաղաքացիական նախաձեռնությունների ու ինչու՞ չէ ակտիվ անհատների հետ, այլ իրականում կարողանանք այդ կառույցի մեջ մտնող ներկայացուցիչներից քաղել ավելին։ Եվ հետևաբար այս դեպքում այդ կառույցների վերաբերյալ խոսելիս այսպես երկակի մոտեցում է առաջանում, որովհետև եմ նշում, կան կառույցներ, որոնք իրոք շատ ակտիվ աշխատում են եւ արդյունավետ աշխատում են, եւ կան կառույցներ, որոնք պարզապես ստեղծված են այսպես անուն հանելու համար, որ կան այդպիսի կառույցներ։ Շնորհակալություն, պարոն դուք ասելիք ունեք, խնդրեմ։ Ես շատ կարճ իզեք կներեք։ Ես շատ կարճ ավելացնեմ խնդիրների մասին, որը եւս այդ կարծեմ հասարակակների հետ հայեցակարգի հետ կապ ունի առնչումը։ Նայեք, շատ մեծ բաց է ըստ ինձ օրենսդրական, որ հասարակական կազմակերպությունները մեր ստիպված են միշտ միջոցներ կոպիտ ասած մորալ, այսինքն մենք կարող ենք ստանալ դրամաշնորներ, աջակցություն, հումանիտար եւ այլն եւ այլն, մենք չենք կարող գոնե մեր կարիքների համար ոչ թե դառնալ շահույթ հետապնդող կազմակերպություն, այլ գոնը, որպեսզի մեր տեղուս կոմունալ եւ նման ծախսերը հոգալու համար այդպիսի գործունեություն զբաղ, հիմա մենք օրինակ ունիսոնը ստեղծվում է սոցիալական ձեռնարկություն, որը բարձր տեխնոլոգիաների IT ոլորտում տրամադրելու է ծառայություն, եւ հուսով եմ, որ շատ բարձր մակարդակով, նույնիսկ համոզված եմ, որ Երևանում ամենաբարձր մակարդակով մատուցվելու են ֆոտոմոնտաժի, վիդեոմոնտաժի եւ նման բոլոր թվային ծառայությունները, բայց դա միայն անուն է, որ սոց ձեռնարկություն է, ըստ ֆորմալ կարգավիճակի դա կլինի սովորական ՍՊ, բայց արդյոք սովորական այն ՍՊ-ն, որը օրինակ, չգիտեմ, գարեջուր է արտադրում կամ չգիտեմ լոտո է խաղացնում, հա, կա պետք է նույն ձև հարկվի, ինչպես հաշմանդամներից բաղկացած կազմակերպությունը, որը փորձելու է բարձր տեխնոլոգիաներով ծառայություններ մատուցել, եւ որի շահույթի մի մասը պետք է էլի ոչ թե պետք է այլ պարտադիր կերպով ուղղվելու է սոցիալական ծրագրերին։ Ես գիտեմ, որ արդարադատության նախարարությունը մշակել է հայեցակարգ, որտեղ նաև նախատեսված է այդ հարցի կարգավորումը։ Պարոն Բալայան, խնդրեմ։ Հայեցակարգի համաձայն, ինչպես հիմնադրամները, այնպես էլ, քանի որ հիմնադրամների մասին օրենքի համաձայն, հիմնադրամները կարող են ձեռնարկատիրական գործունեություն իրականացնել իսկ կանոնադրության նպատակների իրականացման համար։ Այդ իր լիազորությամբ օժտվել են, ըստ հայեցակարգի, պետք է օժտվեն նաև հասարակական կազմակերպությունները եւ իրենց հիմնադրման նպատակներից եւ կանոնադրական նպատակներից ելնելով կարող են իրականացնել ձեռնարկատիրական գործունեություն, որը ըստ էության կապովին հենց հասարակական կազմակերպությունների ֆինանսական կայունությունը, սակայն դրա հետ միաժամանակ նաև մեկ պայման է դրվել, քանի որ ձեռնարկատիրական գործունեության պետք է իրականացնեն արդեն հասարակական կազմակերպությունները, ինչպես հիմնադրամները, այնպես էլ հասարակական կազմակերպությունները պետք է տարեկան հաշվետվություն հրապարակեն, ինչպես նաև աուդիտի ենթարկվեն, որպեսզի հանրային սեկտորը հասկանա մասնավորապես կոնկրետ կազմակերպությունն ինչ գործունեություն է ծավալում եւ հասարակությունը իրազեկված լինի այդ գործունեության հաշվետվության վերաբերյալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Կան հարցեր։ Մեկ խնդրեմ։ Ներկայացեք, Խազեր էկոլոգամշակութային հասարակական կազմակերպության ղեկավար, մի փոքր հայտարարություն, ես երեք խոսել եմ Oxfam կազմակերպության ներկայացուների հետ եւ այսօր ներկայացրել եմ մամլոյ հաղորդագրություն, այսօրերին սեպտեմբերի 23-ին տեղի ունենալու ուրեմն գագաթաժողով Նյու Յորքում Պան Կի Մուն այդ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի կազմակերպված գագաթաժողովը, որը նվիրված է կլիմայի փոփոխության, եւ ամբողջ մոլորակի ամբողջ բնակչությունը կանգնելու է երթա կազմակերպում, որպեսզի կարողանան իրենց երկրի առաջին դեմքերին, ղեկավարներին ուղերձ հղեն,
որպեսզի կարողանանք մենք մեղմենք այս կլիմայի փոփոխությունը, որը տեսնում եք օրեցօր, ուրեմն կլիման տաքանում է, այսօր Հայաստանում արդեն 0.8 աստիճանով տաքացել է կլիման։ Եվ ես որպես Climate Action Network International-ի անդամ, երկազմակերպությունը եւ ԱՎԱԱՍ կազմակերպության անդամ, ես այս ուղերձը ուզում եմ բոլոր հասարակական կազմակերպություն քաղաքացիական հասարակությանը։ Մենք գտնում ենք, որ քաղաքացիական հասարակության դերը շատ մեծ է այս գործում, հատկապես էկոլոգիական հարցերի լուծման գործընթացում։ Եվ այսօր ես խնդրեցի, որ մենք միանանք մեր կոչերով այս երթին, այս ֆլեշմոբին, որ կարողանանք հասցնել մեր ղեկավարությանը, մեր ուղերձը։ Մենք նամակ ենք ուղել նաև մեր երկրի նախագահին, որ ովքեր են մասնակցելու եւ հայտարարագրեր են ուղարկել, որ միայն բարյացակամ, քաղաքացիական հասարակության բարյացակամ վերաբերմունքով կարելի ինչ-որ հարցեր լուծել։ Շնորհակալություն, որ ասենք ես էլ կարողացա մասնակցել այս միջոցառմանը։ Շնորհակալություն։ Եվ կներեք, ամենամեծ միջոցառումը լինելու է Նյու Յորքում, հենց այդ ՄԱԿ-ի շենքի դիմացը, բոլոր երկրները, հատկապես այն երկրները, որոնք ասենք կարող են որոշումներ ընդունել, զարգացած երկրները, եւ սա մեծ բազմամարդ ուրեմն երթ է լինելու ամսի 21-ին, քանի որ այդ օրը մենք տոն ունենք, այսօր մենք որոշեցինք միանալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ինչպես կարձագանքեք այս հայտարարությանը, կարծում եմ, որ այս խնդիրը վերաբերում է բոլորին, և հասարակական հատվածին, և պետական հատվածին, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին։ Խնդրեմ, պարոն Ղալումյան, գուցե դուք կարձագանքեք։ Խնդրեմ։ Շնորհակալություն, այո, շատ ճիշտ է, որ կլիմայի փոփոխությունը իսկապես ահագնանում է ամբողջ երկրում, ամբողջ աշխարհում, և այդ թվում Հայաստանը նույնպես զեր չի մնում դրա ազդեցությունից, և ինձ թվում է կհավաստի այստեղ գյուղատնտեսության փոխնախարար պարոն Հարությունյանը, որ իսկապես մենք տարեց տարի դրա հետևանքով կորցնում ենք այն բերքը, որը առանց այն էլ Հայաստանի համար շատ էական նշանակություն ունի, որ ստանում ենք և կորցում ենք դրա հետևանքով, և ավելացել են կարկտահարությունները և վաղ ցրտահարությունները, և մեր կազմակերպությունը բավականին մեծ ներգրավվածություն ունի մեղմելու կլիմայի փոփոխության հետևանքները Հայաստանում, և աշխատում է նաև արտակարգ իրավիճակների նախարարության կից գործող ազգային պլատֆորմում, որտեղ առանցին աշխատանքային խումբ կա, որոնք ներգրավված են մեղմելու կլիմայի փոփոխության հետևանքները, և դրա հետ կապված նաև ծրագրային միջամտություններ ենք մենք անում, հատկապես ջերմոցային տնտեսությունների դիվերսիֆիկացնելու գյուղատնտեսության արտադրությունը, մթերքները, և նպաստելու, որպեսզի գյուղացիները իսկապես կարողանան այլ ընտրանքային եկամտի աղբյուր նույնպես ունենալ, և ինչպես նաև համագործակցում են գյուղատնտեսության նախարարության հետ, կարծում եմ պարոն Հարությունյանը նույնպես կլրացնի ինձ, թե ինչպիսի միջոցառումներ են նախատեսվում, որոնք նույնպես ներգրաված են նաև նոր ռազմավարության գյուղի և գյուղատնտեսության զարգացման 15-25 թվականների ռազմավարությունում, այսինքն կատարվում են իսկապես լուրջ գործեր այդ ուղղությամբ, և քաղաքացիական հասարակությունը իր ներգրավվածությունը ունի այդտեղ ևս։ Մի բան էլ ավելացնեմ, որ գլոբալ առումով նույնպես Oxfam միջազգային բրիտանական կազմակերպությունը ունի մեծ դերակատարություն ամբողջ աշխարհում նպաստելու, մեղմելու կամ ուղղորդելու հավելյալ ֆինանսական ռեսուրսներ մեղմելու կլիմայի փոփոխության հետևանքները ամբողջ աշխարհում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դուք խնդրեմ, պարոն Հարությունյան։ Երկու բան ավելացնեմ։ Նորմալ է, միացած եմ։ Ես միանում եմ, նաև եմ Ոսկամի հետ աշխարհում կմարենային անդուրմանդության ծրագրի շրջանակենով, որտեղ ինպես կարգորդում եմ կլիմայի ազդեցության մեր մացման կորպած միջոցառումները, և 2012 թվականին համաշխարհային բանկի հետ համատեղ իրականացվել է ուսումնասիրություն, հետազոտություն, որտեղ ներկայացվել է կլիմայի փոփոխության ազդեցությունը և հնարավոր բացասական ազդակները, որոնք տեղի ունենան մոտ 10-20 տարիների ընթացքում։ Այդ ուսումնասիրությունից հետո մի քանի ծրագրեր են մշակվել և իրականացվում են և գյուղատնտեսության նախարարության և բնապահպանության նախարարության կողմից, և ձեզ հավատացնեմ, որ գյուղատնտեսության նախարարության ուշադրությանը ներդնում է այս թեման։ Այս շրջանակներում ես ուղղակի մեջ եմ երկու ծրագիր, մենք իրականացնում ենք ՄԱԿ-ի զարգացման կազմակերպության մեջ կլիմայի ծրագիրը, որով անդամ դերակատարման և արդյունքների արդյունավետ կառավարման ծրագիրը իրականացնում այժմ, և նաև 2014-15 թվականին։ Միացրեք։
2014-17 թվականների ընթացքում իրականացվելու են ծրագրեր, որոնց նպատակն է մեղմացնել կլիմայի փոփոխության ազդեցությունը, մասնավորապես խնայողական ջրային ծրագրերի իրականացման շնորհիվ եւ այն ծրագրերը, որոնք կմեղմացնեն ընդհանրապես բացասական եղանակային պայմանների ազդեցությունը գյուղատնտեսության վրա։ Շնորհակալություն, մի փոքր շեղվեցինք մեր այսօրվա թեմայից, հիմա վերադառնանք թեմային եւ մեկ հարցի ես ուզում եմ նորից հղել, երևի թե մասնավոր հասարակական սեկտորի ներկայացուցիչներին։ Հասարակական սեկտորը նաև վերահսկողի դերակատարություն ունի, դուք կարողանում եք լիարժեք իրականացնել այդ ձեր դերակատարությունը, պարոն Ղալումյան։ Շնորհակալություն հարցի համար։ Որպես այդպիսին, քաղաքացիական զարգացման և համագործակցության հիմնադրամը վերահսկողի կամ մշտադիտարկողի գործառույթներ չի ստանձնում, որովհետև դա մեր մանդատից դուրս է։ Ես պարզապես կուզենայի իմ էլի անձնական նկատառումը հայտնել, գտնում եմ, որ այդ առումով ևս մեր պետական հատվածը ներկայացնող մեր գործընկերները քիչ թե շատ նպաստավոր պայմաններ են ստեղծում հասարակական հատվածի գործընկերների համար, թույլ տալով կամ տրամադրելով անհրաժեշտ բոլոր տեղեկատվությունը, որպեսզի վերջիններս կարողանան իրենց արդյունքները հրապարակել կառավարության գործունեության թափանցիկության, հաշվետվողականության վերաբերյալ, և կուզենայի նաև բաց կառավարման գործընկերության նախաձեռնության մասին նշել, դա ևս մի հարթակ է, որտեղ հասարակական մարմինները կարողանում են սերտորեն համագործակցել պետական հատվածի հետ և յուրաքանչյուր տարի մշակել նախ և առաջ գործողությունների պլան, այնուհետև այդ պլանի ներքո ներկայացնել տարեկան զեկույց, կրկին կառավարության գործունեության թափանցիկ լինելու, հաշվետվողական լինելու վերաբերյալ։ Ուստի ես գտնում եմ, որ այդ առումով ևս նկատվում են դրական տեղաշարժեր, ինչի համար կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր պետական հատվածի ներկայացուցիչներին։ Շնորհակալություն, շատ գունավոր ներկայացրեցիք, իհարկե կարծում եմ կլինեն հասարակական սեկտորի այնպիսի ներկայացուցիչներ, որոնք հակառակ տեսակետը կհայտնեն, նաև կան իհարկե թերություններ, խնդրեմ Տիկին Հակոբյան, դուք ասելիք ունեք։ Ուղղակի ավելացնեմ, որ ելնելով մեր առաքելությունից Հայաստանում, ինչպես նշեցի, 20 տարի Օքսվամ կազմակերպությունը Հայաստանում է, և մեր ուշադրության կենտրոնում է նաև վերահսկելու, մոնիտորինգ անելու, այսպես ասած, այն կառավարության, հատկապես քաղաքականությունները, որոնք ուղղված են և սոցիալական ծրագրի ոլորտին և կրթության, հատկապես առողջապահության, և ոչ միայն, հատկապես մոնիտորինգ անելով, թե ինչպես են բյուջեն կոնկրետ կառավարության համապատասխան ոլորտի ծախսվում, և ես ուզում եմ այստեղ շեշտը դնել հատկապես այն ավելի համոզիչ դարձնելու համար և մոնիտորինգի արդյունքներ ավելի համոզիչ ներկայացուցիչական դարձնելու համար, շատ մեծ կարևորություն ունեն դաշինքների, ասոցիացիաների, տարբեր տեսակի կառույցների, կոալիցիաների գործունեությունը, որովհետև միայն նման բազմանդամ կառույցների միջոցով հնարավոր է լինում ավելի ճիշտ և փաստարկներ բերել, և մոնիտորինգի արդյունքները լինում են ավելի համոզիչ։ Ես կարող եմ ասել, որ մենք արդեն ձեռնամուխ ենք եղել և գյուղատնտեսության ոլորտի, և առողջապահության, և սոցիալական ապահովության ոլորտների Եվրոմիության կողմից ֆինանսավորվող ծրագրերի բյուջեների, այսպես ասած, մոնիտորինգին, որը եռամիա ծրագիր է, ծրագիրը արդեն սկսվել է, և դրան մասնակցում են շատ դաշինքներ հասարակական կազմակերպությունների, այդ թվում գյուղատեսական դաշինքը, մոր և մանկան առողջության դաշինքը, հաշմանդամության դաշինքը, և կարծում եմ դա այն ուժեղ կողմն է, որով քաղաքացիական հասարակությունը և հասարակական կառույցները կարող են ավելի բարձրաձայնել և ավելի վստահ լինել այդ արդյունքների վրա, որովհետև դա արվում է ոչ թե մեկ կազմակերպության, այլ բազմաթիվ կազմակերպությունների կողմից։ Սա ուղղակի լրացում։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Ալավերդյան։ Մենք մշտադիտարկում շատ ենք իրականացրել, կարելի ասել ամեն տարի տարբեր ոլորտներում,
Այս տարի, այս վերջի ամիսների ընթացքում մենք մոնիտորինգ ենք ենթարկել, ուրեմն բաց հասարակության հիմնադրամների աջակցությամբ մեր դատարանները, վարչական շենքերը, նոտարական գրասենյակները և որոշ մշակութային օջախները, այսինքն դրանք այն հաստատություններ են, որ հիմնականում օրինակ դատարանները, որոնք չունեն այլ ընտրանք, եթե դու կարող եք գնալ ցանկացած ռեստորան կամ ցանկացած խանութ, ինչ որ ընտրության հնարավորություն ունի, եւ եթե դուք տեղաշարժման խնդիր ունեք, կընտրեք երևի ամենամատչելին ֆիզիկական առումով, ֆիզիկապես, ոչ միայն գնային առումով, այլ դատարանը օրինակ դες համար ընտրանք չունի, կամ եթե դուք այսինչ վարչական շրջանում ապրում եք, ուրեմն դուք հենց պետք է այդ շրջանի հետ ադմինիստրատիվ շենքի հետ աշխատեք, և մենք միշտ փորձում ենք, որ դա ուղղակի չլինի ուղղակի հետազոտություն, որ որտեվ այդ գործնական առաջարկները, իսկ այս անգամ նույնիսկ կլինեն ճարտարապետական, այդպես ասած դիզայներական նախագծերը լուծումների, տեղ հասնեն, մենք անպայման կհղենք դա, և արտադրության նախարարությանը, որի դեպ աջակցել է, որպեսզի մենք այդպես ասած արդյունավետ ձևով իրականացնենք այդ դատարանի մոնիտորը, և այլ համապատասխան կառույցներին, և այդպես ասած հետամուտ ենք լինելու, որ հնարավորինս շուտ այդ լուծումները տրվեն կամ պատրաստենք քննարկելու այլ լուծումները, և հիմա առաջին անգամ մենք ԵԱԿ-ի աջակցությամբ իրականացնենք արդեն բարձագույն ուսումնական հաստատությունների հետազոտություն, ստեղ ոչ միայն ֆիզիկական մատչելիություն, այլ ընդհանրապես հաշմանդամություն ունեցող անձինք արդյոք սովորում են, և ինչքանով են կարող են սովորել, և ինչ տեսակի մարդիկ են, և ինչ է խանգարում ստանալ բարձագույն ուսում, որովհետև առանց արժանապատիվ կրթության այս կյանքում հասնելը, ինչ որ մի բանի հասնելը խնդրահարույց է։ Շնորհակալություն, եթե հարցեր չկան և այլ ասելիք, գուցե ամփոփենք։ Իհարկե, ցանկացած մշտադիտարկում, քննադատություն, վերահսկողություն, դրանք եթե ի նպաստ են ինչ-որ գործի կայացմանը, աշխատանքի լիարժեք կայացմանը, դա միայն գովելի է, և կուզեի, որ հասարակական կազմակերպությունը, արդեն իմ անձնական որպես լրագրողի ցանկություն է, ես կուզեի, որ հասարակական կազմակերպությունները ոչ թե թվականակով, այլ որակով ավելի բարձր լինեն, աճեն, չլինեն կասկածներ, կան հասարակական կազմակերպություններ, որոնք իսկապես աշխատանք են կատարում, բայց երբեմն ցավոք սրտի հաճախ լինում են հասարակական կազմակերպություններ, որոնք ստեղծվում են պատեհ պահի համար, ինչ-որ մութ ստվերային նպատակների համար, այլ չլինեն այդպիսի հասարակական կազմակերպություններ, այդ դեպքում կարծում եմ, որ հասարակական հատված և պետական հատված համագործակցությունը իսկապես արդյունավետ կլինի։ Հասարակական սեկտորը կարծում եմ, որ պետք է վերահսկող լինի և միշտ մատնանշի այն թերությունները, որոնք գուցե պետական հատվածը չի նկատում կամ միտումնավոր կամ ոչ միտումնավոր, դա համագործակցությունը իմ պատկերացմամբ հենց այդպիսին պիտի լինի։ Շնորհակալություն հայտնենք այսօրվա հյուրերին հանդիպման և այս ասուլիսին մասնակցելու համար, հաջողություն ձեզ։